Բարեկամներ, բարի լույս, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից, որտեղ այժմ լավագույն շրջանն է, ծաղկած բալենիների փառատոնը։ Այս գեղեցկությամբ շրջապատված ակամա մոռանում ես, որ մեծ քաղաքում ես բնակվում։ Իդեպ մեծ քաղաքների մասին, Ավստրալիայի գիտնականները բացահայտել են անսպասելի իրականություն։ Պարզվում է, քաղաքների պուրակներում բնակվող վայրի կոալաների ստրեսի աստիճանն ավելի ցածր է, քան քաղաքներից դուրս վայրի բնության մեջ բնակվող կոալաներինը։ Մանրամասները տեսանյութում։ Այս կոալան շուտով ազատ է արձակվելու։ Հարյուրավոր այլ կոալաների հետ միասին նրան բերել էին այստեղ, Ավստրալիայի նոր հարավային Ուելսի Port Macquarie կոալաների հիվանդանոց։ Հիվանդանոցի տնօրեն Չենի Ֆլանգանի խոսքով նրանց մոտ տեղափոխված կոալաների մեծ մասը տարապում է ոչ թե հիվանդություններից, այլ ավտոմեքենաների և շների կողմից պատճառված վնասվածքներից։ Այստեղ հիվանդանոցում բժիշկները չափում են նաև կոալաների ստրեսի աստիճանը, որպեսզի որոշեն, թե որքանով է պատրաստ կենդանին բնություն վերադառնալ։ Հիվանդանոցում անցկացված արևմտյան Սիդնեյի համալսարանի նոր ուսումնասիրությունը անսպասելի արդյունքների է հանգել։ Պարզվում է, քաղաքի այգիներում ու պուրակներում բնակվող կոալաների ստրեսի աստիճանը զգալիորեն ավելի ցածր է, քան վայրի բնության մեջ բնակվող կոալաներինը։ Մենք փորձել ենք ուսումնասիրել շրջակա միջավայրի ազդեցությունը կոալաների վրա, պատմում է գիտնականների թիմի ղեկավար դոկտոր Էդվարդ Նարայանը։ Եվ ուսումնասիրության ընթացքում պարզեցինք, որ քաղաքներից հեռու ապրող կոալաների ստրեսի աստիճանն ավելի բարձր է, քան քաղաքային տրամագծի ներսում։ Գիտնականների խոսքով ուսումնասիրության արդյունքները չեն նշանակում, թե քաղաքների այգիներում ապրող կոալաները ստրեսի չեն ենթարկվում։ Այն նշանակում է, որ դրանք որոշ չափով ընտելացել են քաղաքային ռիթմին։ Ըստ գիտնականների, հետազոտությունների արդյունքները վկայում են, որ վայրի կենդանիները ևս կարող են սովորել ապրել մարդկանց կողքին, եթե նրանց բնակավայրը պատշաճ կերպով պահպանված լինի առնվազն պուրակներում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ժամանակակից քաղաքներն իրոք կարծես թե բնակվելու համար ավելի լավ տեղ են դառնում, իսկ արագ տարածվող էլեկտրական անձայն ավտոմեքենաներն էլ ավելի են դրան նպաստում։ Սա Audio e-tron մոդելային ավտոմեքենան է, այն սպորտային է և ամբողջությամբ էլեկտրական։ Audi-ի հարևանությամբ Volkswagen-ի տաղավարն է, որտեղ ներկայացված է ID.Buzz կարգո միկրոավտոբուսը կրկին լիովին էլեկտրական շարժիչով ու ինքնավար համակարգով։ Վերջին շրջանում էլեկտրական ավտոմեքենաների վրա կենտրոնացում նա կնհայտ է, պատմում է Volkswagen-ի խոսնակ Թոմաս Թանդերը։ Անշուշտ ավտոարտադրողները շրջվում են դեպի էլեկտրական մեքենաներ։ Այս տարվա և հաջորդ մեկ տարվա ընթացքում այս ոլորտն ավելի մեծ փոփոխությունների կենթարկվի, քան գրանցել է վերջին դարում։ Volkswagen-ի տաղավարի կենտրոնական հարթակում բոլորին զարմացնում է ID Cross minivan-ը։ Ամենակարևորն այն է, որ այս էլեկտրական ավտոմեքենան պարզապես հրաշալի է։ Այն հաճելի է վարել, այն շատ դինամիկ է և այն ունի 300 ձիաուժով երկու շարժիչ, որը երաշխավորում է փայլուն դինամիկան։ Այս ավտոմեքենան վարելն ուղղակի անհամեմատելի զգացմունք է, հատկապես երբ շարժիչի ձայնը գրեթե չի լսվում։ Ես դեռ չեմ հանդիպել Get Mackey-ի, ով այս մեքենան վարելուց հետո դժգոհ մնար։ Ցուցահանդեսի այցելուները նույնպես հաճելիորեն զարմացած են, թե ավտոմեքենաների քանակից և թե որակից։ Չէի սպասում, որ նման թանկարժեք ավտոմեքենա կփորձարկեմ, կարծես երազանքների իրականացում լինի, ասում է այցելուներից մեկը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, եղեք առողջ, հաջողակ ու երջանիկ։ Եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։